Essen չեն կանում ստեր։ Ես կհամբերես մի քիչ։ Մի քիչ չկան։ Մի քիչ էլ ջան։ Բայց մի քիչ շատ թե մի քիչ քիչ։ Մի քիչ քիչ, ես գիտեմ որ դու համբերես ինչ ոնես, բայց մի քիչ կարաս համբերես։ Մի քիչ կարամ համբերեմ, բայց մի քիչ շատ չեմ կարող համբերել։ Լավ, արի մենք մտենք երեսի մոնգորը։ Այդքան բան։ Արի կիմանաս Էլեն ջան։ Ինչ։ Էй, ճարի։ Ինչ, ինչ։ Այինչ։ Ջան։ Պապա։ Ո՞նց ես, պապջան։ Լավ եմ, աղջիկ ջան, լավ եմ։ Իսկ ո՞նց է պստո։ Պստո լավ է։ Իսկ ո՞նց է ճստոն։ Ճստոն էլ լավ։ Բա ինչ ես տանը մենակ ես։ Ինչ է, մաման տանն է, Դավիթն ու Էլենը գնացին։ Դե Լեոնը օֆիսում է։ Հա։ Նա Նորե։ Նո պապջան։ Ինչ գիտես ինչ ա եղել։ Ու։ Դավիթի։ Ասեց ինչ որ անակնկալ առնում, ինչ ու։ Այս ոչ մի բան չգիտեմ։ Մա, տեսնես հիմա ինչ ա մտածել։ Տեղյակ չեմ։ Բարզա, բարզա։ Կուզես նարային ասեմ հաց դնի։ Չէ, ոչ չեմ ուզում։ Կարևոր զանգի եմ սպասում։ Հետո կգնանք միասին ասխատենք։ Ոնց կուզես, պապջան։ Ոխ, չկուզ։ Քյորփա, որ ես քեզ բան եմ ասում, դու ինչի՞ մի անգամ ինչ ես անում։ Ես անում եմ։ Չես անում։ Մենակ լեզվիդ ես տալի, ես քո համար դպրոց չի, ես էլ քո դասարանցին չեմ։ Ոնց անեմ այդքան հասկանաս դու։ Ես Դու ինչ, լսի քեզ ինչ եմ ասում, մյուս անգամ։ Երբ որ ես քեզ բան եմ ասում, շատ արագ այդ կազմակերպում ես եղավ։ Նես չլինի խոսքս օթում մնա։ Կարաս այդքան հասկանաս։ Ես չեմ ասել առանց զգուշացնելու չգաս։ Իսկ ես քեզ չեմ ասել, որ ես երբ ուզեմ իմ երեխային կարամ գամ տեսնեմ ու դու չես կարող արգելես։ Քեզ ոչ ոք չի արգելում երեխային տեսնել։ Դու արգելում ես սոֆա։ Էմի զանգելը ասում է չեն գալիս Սանդիեգո։ Ռաֆին զանգում ասում է մաման մինչև չգա չեն գալու։ Ոնց հասկանամ։ Ես երեխային ոչինչ չեմ ասել։ Տանն են, կանչի հարցրու։ Եթե ուզում ես մեր հետ գայր սոֆա, կարեր տեղյակ պահեր։ Ես քեզ զգուշացեցի, որ կարաս դու էլ գաս մեր հետ։ Ես քո հետ ոչ մի տեղ չեմ գա։ Էմ կա։ Ռաֆի։ Ռաֆ։ Որըս, ուրա բերեմ։ Սենյակում է խաղում։ Դե շորերները թաքեք, բալես տեղ են գնում։ Որ։ Երեխեքը գալիս են մետ մնան երկու։ Իմ տանը։ Ես սենյակում բան եմ դրել մտքից։ Ինչ ես դրել, չեմ հասկանում, մա եկեղեցում պետք է փորձեմ, չի լինի բան փորձեմ։ Չէ, քիչ հարցեր, դու ինչ ասում ես, էդ լրա, գնա։ Շուտ, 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 շուտ։ Հակ ջան, ես տանն եմ տվես, տանը մարդ չկա, կուզես մեր տուն բեր, կուզես դրսում հանդիպենք։ Ոս ճիշտ ես գտնում տղա ջան։ Ես սպասում եմ։
Ես քեզ թույլ չեմ տվել երեխեքին տանես։ Դու ի՞նչ ես հարցրել։ Ուզ քեզ թույլտվություն չէ պետք վերցնել, որ գամ իմ երեխեքին տենալու։ Ալեքս, քեզ ի՞նչ ա թվում։ Ցանկացած ժամանակ, երբ որ ուզես, կարող ես գալ մտնել այս տուն երեխեքին վերցնելու գնալ։ Էս իմ տունն է։ Ստեղ գալիս են այն ժամանակ, երբ որ ես եմ ուզում։ Դա ուրեմն ցուցակիցդ իմ անունը կհանի սոֆա։ Որտեւ ես ցուցակում չկամ։ Ու ես երբ ուզեմ, գալու եմ ու գնամ։ Հասկացա՞ր։ Դու չես կարող տանել։ Ես խորանի մոտ քեզ եմ սպասում։ Դավ դու գժվել ես, բայց ինձ ո՞նց կլինի։ Պաստորան լինում է, սպասում եմ։ Ես քեզ օրորի ավելի ու ավելի ավելի շատ եմ սիրում։ Լիկա Պապ Ջան Ես պատրաստ եմ, գալիս ես Հա, ձեզ գալիս եմ հիմա Հեսա Էրնեստի տունը Հա Ոնց տեսնում ես, շինարարություն ա գնում։ Էրնեստ միշտ ա տենց եղել։ Ուր որ մտնում ա լավ սարքում ա։ Գնանք։ Գնանք։ Ոնց որ մի բան պակասում ա։ Խերով լինի ձեր տանը։ Խերով, Ալիկ ջան, խերով։ Ինձ թվաց ներսնել է շինարարություն անում։ Չէ, ներսում ավելի կարքին է։ Դերեր պատրոն կարգավորում։ Ուրախություն ունի։ Շնորհակալ եմ։ Դեկեք, եկեք նա բարո հանգիստ խոսենք։ Գնանք։ Տղեկը տանը չեն ապրում։ Չէ, բոլորս նրանք Անին ու Նարին են տանը։ Անին իր սենյակում է, Նարին էլ քնածարկել ես որ կարող ենք հանգիստ խոսել, բայց ոչ ոք չի խանգարի։ Hello? Leo? Yeah.
Եսով աշոփոթվելու են զանգել։ Հաստորեն իսկ քո համար ոչ մի բան չի նշանակում, հա՞։ Դու ինձ այնքան հեշտ թողեցիր։ Եթե հիշում ես, դու թողեցիր գնացիր։ Ես քո օրնա ցեկյատ ինչ հավատացի։ Ուզում եի հասկանալով եմ ես քո համար, Լեո։ Տանել չեմ կամ երբ որ փորձում եմ զգացումների հետ խաղալ։ Սխալ մեթոդ էր։ Ես Լուս։ Մենք մեր որոշումը արդեն կայացրել ենք։ Հետ մի նայ։ Անկամ եթե ուզում հետ նայեմ։ Անկամ եթե ուզում ես։ Ինչ ասեմ։ Ինչ որ պետք էր արդեն ասել ենք։ Լավ մնա։ Ինչու է բոլորին թվում, որ կարան իմ զգացումների հետ խաղան։ Խոսանք օպեր։ Խոսանք մենս։ Ես չեմ խմում, քշում եմ։ Եթե իմ համարած ես չեմ խմում։ Դե ավելի լավ, ես էլ չեմ խմի։ Նարեկի հետ կապված մոտ բայեր կան։ Ես ուզում եմ ճիշտ իմանալ, դու ինել հակը։ Մենք ուզում ենք ճիշտն իմանանք։ Վերնշճան, ես երեկ ասեցի, հիմա էլ ասում եմ։ Ինչ իմաստ ունի անցյալը նորից վերանալ։ Ունի։ Մեր համար ունի։ Երեկակը մի երկու բան ասեց, որ սրտից չի նստել։ Ես ակին կարող վստահ ասեմ, որ Էրնեստը որպես աղբեր, քո հորդ համար մի հատ լավ աղբեր ա եղել։ Ալիկ, ես քեզ չեմ կանչեցտեղ, որ դու ինձ գովաս։ Ես ուզում եմ մանրա մասը իմանամ։ Իմ ասա ինչն էր պատճառ, որ Նարեկը հանեց փողերը բիզնեսից, ու ինչ արեց այդ փողերը, որովհետև դրանից ոչ Աննան ա տեղյակ, ոչ հակը։ Ալիկ, մենք պիտի խոսենք ես մասին։ Եթե գիտես, խնդրում եմ, առանց պահելու ասա։ Այդ նմել չես կարա ասես, որ մենք ամուսնացած չենք։ Դավ, իսկականից եմ ասում, գիտես, ես հենց սենց հարցանիք եմ երազել, որ մեծ շուքով չլինի, լինեմ մենակ ես ու իմ ամուսինը, ուղեկցի ինձ եկեղեցի։ Ես շարունակի երազել, որովհետև երազանքները կատարվում են։ Ինձ թվում է, իմ են ամենավառ երազում էլ ես քեզ չէի կարող երազել։ Աստված գիտեր ինչ էր անում վերևից, ճամպրուկները խառնեց, որ այսօրը գա։ Ես Աստծուն շնորհակալ եմ։ Ես էլ, որ քեզ ունեմ։ Գնանք դիկին Արամ։ Բայց ես Սկյուռիկ ավելի շատ եմ հավանում։ Գնանք դիկին Սկյուռիկ։ Գնանք, բայց դու հիշում ես, որ ես մեքենայով եմ։ Ես կասեմ, քո ավտոն կտանեն, դու մետ կգաս։ Լավ նա, չես Սկյուռիկները։ Շատ։ Հարսիկը կարա դու։ Ոնց չի կարա։ Բերջ կծի, մնացինք։ Ես մեր համար շատ կարևոր է, ու մենք ուզում եք ճիշտ իմանանք։ Ես հիշում եմ, որ ախպերս Բոստոն հենց քո մոտ եկավ։ Հա, իմ մոտ է եկել, ես եմ իրանց դիմավորը։ Մի քանի օր իմ մոտ մնացին, միջով իրանք տեղավորվեցին։ Ես էդ գիտեմ։ Բա հետո, ես չեմ իշում տենց բան։ Դու փոքր ես եղել։ Իսկ հետո ինչ արեց Նարեկը։ Տեղավորվեցին նոր տուն, մեր շենքի դիմացն էլ, տան տանտերը Հայկին էր։ Հետո։ Դե օտարության մեջ հայ հային հանդիպումա, հարազատ են դառնում։ Հա, էդ գիտեմ։ Մտեր իմացել էր հետը, նա էլ լավ փող ուներ, լավ բիզնեսներ ուներ, քանի էդ էլ ապարտմանը։ Մի ռոպե, Նարեկը դրա հետա բիզնես արել։ Խր, ոնց ասեմ։ Ես մեծ տղա եմ, ու ոնց կա տենց ասեմ։ Կա
կապվել էր այդտեղ։ Նարեկը։ Հա։ Անհնար բան ես ասում։ Նարեկը նենց էր սիրում Աննային, որ իրենից ընկոն ոչ մեկի չէր տեսնում, ոչ կարող է կապվել ինչ-որ մեկի հետ։ Անհնար չի, բան եմ ասում։ Լավ, ասենք այդպես է։ Իսկ հետո։ Մի օր եկավ, ասաց, ուզում է իմ հետ բիզնես սկսի։ Ասացի, խորուրդ չեմ տա։ Չլսեց։ Ասաց, ինձ սիրում է, ինչ էլ ասեմ, կանի։ Ու։ Հետո այդ կինը ամեն օր Նարեկին իր մոտ էր կանչում։ Նարեկը տուն էլ չէր գնում, կապվեր էր հետը։ Մաման կջոկեր։ Ասում էր, իբր գիշերներն աշխատում է, քանի անգամ է Աննան զանգե ինձի։ Ասել են Նարեկն ուր է, ասել եմ գործի է։ Ալիկ։ Իսկ հետո Նարեկը դրա այդ բիզնես դրեց։ Իբր։ Ինչ բիզնես էր, որ։ Իբր տարածք էին առել, որ ռեստորան սարքեին։ Մեր տան մոտ կա մի հատ ռեստորան, շատ մեծ ու շքեղ ռեստորան է։ Նարեկի մայից հետո այդ կինը բացել։ Ո՞վ այդ կինը։ Դու իրան ճանաչում ես։ Ո՞վ է որ։ Դավ։ Մենակ չի չասես ներսում հյուրեր ունենք։ Չէ։ Բա այդ դեպքում ինչ ենք ստեղ եկել։ Սով աշխես։ Գնանք ներս։ Դա, բայց եթե ներսում հյուրեր կան, ես ուզում եմ ինձ մի քիչ կարգի բերեմ, սենց անպատրաստի հարց չի լինում։ Լինում ա։ Էդ ասում ես, որ քեզ ասեմ, դու սենց էլ շատ սիրում։ Չէ, ես հեչել էլ չի ասում, ես ուղղակի ուզում ասեմ, ով ա իր հարսանիքի օրը։ Այսքան լավ ա կյանքս։ Հանգստացի։ Դա, ներսում շատ մարդ կա, չէ։ Չէ, մարդ չկա։ Հաստատ։ Հաստատ, բայց եթե նեղվում ես, մի քիչ ժամում սաղին հավաքեմ իր վրա։ Գնացինք։ Լինան։ Ո՞վ։ Դու իրան լավ ես ճանաչում, ինքը մամայի հետ էլ է մոտիկ։ Մի րոպե։ Դու ուզում ես ասել, որ այդ կինը մոտ է Աննայի հետ։ Չեմ ուզում ասեմ, ասում եմ, իրանք բավականին մոտ են, հիմա էլ են մոտ։ Ու Նարեկը գործ է արել դրա հետ։ Նարեկը բիզնես է դրել ու Աննան չգիտի։ Ես չգիտեմ, գիտի թե չէ, բայց գիտեմ լավ մոտիկ են իրանք։ Ալիկ ջան, մենք կարող ենք այդ կնոջ հետ խոսել։ Կարծում եմ կարող ես, ինչի՞ չէ։ Իսկ եթե պետք լինի, կհաստատես, որ Նարեկի փողերը իր մոտ են, որ միասին են բիզնես դրել։ Այդ թղթերի կոպիների մոտ են։ Ոնց թե, բախինձ մի վերան չէիր ասում դրա մասին։ Որտև կարծեմ դրա կարիքը չկա, մամատ իր հետ մոտ է։ Իսկ Նարեկի սպանողները։ Դրանք Լինայի մոտիկներն էին։
Լավ։ Ես երաշչի, չէ՞։ Չէ, կյանքս, ես իրական եմ։ Չեմ հավատում, ոնց որ ռոմանտիկ երազ լինի։ Ու դու ես գալու ես սպիտակ ձիով, ու այդ ամենահետաքրքիր պահին ես արթնանալու եմ։ Ամենահետաքրքիր պահին է, որ ես ստեղ ձիով գամ, գույնը բավական կապ չունի։ Բայց ձիով լինեմ թե ոտով, կյանքս երազ լինի թե իրական, ես իրականությունը, դու երազում չես։ Ու քեզ ապացուցելու մի ձև կամենակ։ Սո։ Մեն հիմա հաց կդնեմ։ Նստի, նստի։ Կերացեմ, ես բախի շուխուր չկա։ Ու են երեխիքը։ Ալեքսը տարել է։ Հա, դու է դրաման ես ընց անդրամադին ես տաց։ Ես որ իր է տանն են մնալու։ Նա ինչ անենքը, բա իրանց հերնա։ Էլ իրանց հերնա բան չասեցի։ Ուղղակի այսքան ժամանակ երեխեքս առանձին չեն մնացել։ Էն էլ երկու օր վաղը միսօրն են գնալու են Սան Դիեգո։ Ինձ որ լսես, դու եկի գնաս, մի քիչ կցրվես։ Նորմալ է այդ ամեն ինչը։ Չեշտ ես ասում։ Սով իրականում դժվար բան չկա, դու ես ամեն ինչը սենց մեծացնում։ Ափսոս վաղը չեմ կարա, թե չեմ հետ քուր ախպեր կուզեի դուրս գայինք, ամեն ես թեմով խոսայինք։ Ուղղակի պիտի աշխատեմ։ Շաբաթ կիրակ էլ ես աշխատելու։ Դե նորը, նոր պատվիրատուներ, նոր թղթեր, ըլլը որ պիտի մտնեմ հունի մեջ, ընթացքում ուղղակի չեմ հասցնում։ Գոնե շաբաթ կիրակի օրերն էլ ես սկսեմ անեմ, հուսով կմտնեմ գործի մեջ։ Այ աշխատասեր թալի։ Օհ, դե լավ թարգի, մտա ախպերդ կոֆե դնի խմես։ Սպասի։ Դավ, նյա տարի նկարում։ Да. Դե քանի որ մենք դժվար սենց հնարավորություն ունենանք, մի հատ ենք նկարվում։ Նկատի ունես հարսի շորակնելու։ Դե հա, կյանքում մի անգամ ալի, ես արդեն հական։ Ես հաշիվ չի ասեմ իմանաս, մենք մեծ հարսանիք ենք անելու ու շորը դու ես ընտրելու, որով որ ուզես։ Բայց ով է երկու անգամ հարցի շորհակում։ Դու։ Ես չգիտեմ ով ինչ անում, ոնց անում, բայց դու քոզած հարցի շորն ես հակնելու ու մենք մեծ հարցանիք ենք անելու։ Էլ ես քեզ խոսք եմ տալիս։ Դավ, իմ համար ես այնքան մեծ բան էր, չես պատկերացնի։ Ինձ ոչ մեծ հարցանիք էր պետք, ոչ մեծ ճոխություն, ոչ մարդիկ։ Այս սյուրպրիզը իմ համար ամեն ինչ էր։ Էլմի, ուզում էի աստորություն ստանայինք, ու դու է տարեցիր։ Դու ուղակի կարայիր ինձ ասեր ու վերջ։ Դա ո, ամեն ինչ իրար ախվարնված, ոնց ասեի։ Հիմա էլ մտացում եմ, իմանան բոլորը կնեղեն, դրանց ես էր եմ նեղում։ Հակառակը, կուրախանայի։ Պապան կնեղվի։ Չի նեղվի։ Այսքան ժամանակ միշտ երազել է այսօրվա համար։ Մոկասի մենակ գնացիք, բան չասեցիք։ Կհասկանամ։ Հիմա այնքան էլ հարմար բան չի, որ բոլորին հավաքենք եկեղեցի ու խնջույք անենք։ Դե հա։ Լավ, դե արի փակենք մյա տես թեման, ասել մեր օրն է, մոռանանք ամեն ինչ։ Համաձայն եմ։ Խմենք։ Ակճան բալես։ Ես առավել Բոստոն եմ թռնում։ Դու ոչ մի տեղ չես թռնում։ Ինչ քեզ թվում է, որ ես թողելու եմ այդ լիրփը պապայի մամարսի, ապուշինն էլ ապարզ, որ դա սարկած ահոպար։ Դու ինքդ լսեցիր այդքանը։ Լսեցի։ Բա այլ ինչ ես ասում, հոպար։ Հա ջան, հարցերը տակ գլխով չեմ լուծում։ Մի հատ ամեն ինչ վեր լուծի։ Նա մորը տա օգտագործել։ Ես զարմանում եմ, Աննան, որ այդ գլխելացիկիներ ոնց է իսկ այդ տարի դրա դուդուկի տակ պարել։ Մամայի հետ պետք է լուրջ խոսալ։ Չէ, մամա չի հավատա խոսքս, իշի, ասել է, որ էդ իմ սարկածն է։ Կհավատա։ Չէ, հիմա ես տակ գլխով հարցեր պետք չի լուծել։ Բա ինչ ես առաջարկում, սենց թողեմ։ Օրնես երրոմա գժվում եմ, հոպար, ինչ անեմ։ Պետք է հանգիստ ու լուր ամեն ինչ անել։ Նման մարդու պետք է անակնկալի վերել։
մենք փաստեր պետք է ունենանք, իսկ մենք չունենք։ Մենակալիքի խոսքերը ու թղթերը, այդ կամբան, իսկ դեպ քիչ է։ Ես առավոտ դրան կվերցնեմ։ Հա, ճիշտ ես, վերցրու։ Դակ, Ալիքին պետք է լավնայել, որ հանկարծ գործիք ես իսկ չասի, ես չեմ ուզում խառնվեմ։ Ինչ որ խոսացել ենք ես Ալունը, իմացալ զապիս է լինում։ Ապրես մենս, ճիշտ ես արա, այդ մեզ պետք կգա։ Իրա, աղբերս ստեղա։ Ես դու պապայի հետ ես աղբերություն անում, թե ինչ եմ ասկանում։